Ռուսաստան հավաքական արևմուտք։ Այն մտքի գիգանտներ կային իրանց վերլուծաբաններ, փորձագետներ, ռազմական, որ հեսա ուկրաինական տանկերը բարձրանալու են Կրեմլի աշտարակների վրա, եթե հիշում եք։ Հրապարակում էլ լայվեր էին մտնում։ Ես ասում եմ, մեղա տեր, այս մարդը ավտոմատի դերն ու հետևը չգիտի Նիկոլի նման։ Եկեն էս բաներից է խոսում։ Հիմա ասեմ, այն Ավանի համապատասխան հաստատությունում այդ մահճակալի կողքը մի հատ էլ քեզ ուղարկենք, չէ։ Ի դեպ, այդ պատերազմը կարծես թե ավելի երկար է ձգվում։ Ինչու՞։ Այ հիմա նայեք, այդ հիբրիդայինը, հիմա ուշադրություն դարձրեք։ Գետնի վրա կա, չէ, անվտանգային բախումը։ Անվտանգային ոլորտում պատերազմը գնում է։ Բայց դրան զուգահեռ ես հիմա խեմ պրոյեկտում, որ մեր լսողների, մեզ լսողների համար նաև ընկալելի լինի։ Գնում է նաև տնտեսական եւ տեղեկատվական, համաձայն եք, որի արդյունքում Ռուսաստանի դեմ ճամբարը ինչ անում, մասնատվում է, ընդունում ենք, ընդունում ենք, որ հիմա լրջագույն հակասություններ կան այդ ճամբարի ներսում, տնտեսական առումով։